Երևանի ավականին քննարկեց տրանսպորտի թանկացման հարցը։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանը հայտնեց, հարցը կքննարկվի, սակայն քվյարկություն դեռ նախատեսված չէ։ Տրանսպորտի թանկացման հարցը ներկայացրեց փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը, նշելով, որ Երևանի տրանսպորտային համակարգը բավական բարեփոխումներ է ենթարկվել վերջին ժամանակահատվածում։ Հաշվի առնելով, որ տրանսպորտային համակարգ եւ տրանսպորտային ոլորտը շարունակական բարեփոխումների է ենթարկվում եւ ենթարկվելու է միշտ, ուստի մենք պետք է այդ փոփոխություններին համահունչ կառուցենք նաեւ մեր քաղաքականությունը։ Ըստ փոխքաղաքապետի, առկա իրավիճակը գործող սակագնային տրամաբանությամբ չի կարող շարունակվել։ Գործող շարժակազմը, որը կար, փոփոխել ենք ոչ միայն համայնքային միջոցներով եւ այսօր էլ էական չափով ուրեմն սուբսիդավորվում այս ոլորտը համայնքային բյուջեից։ Ըստ նրա, տրանսպորտային համակարգի սուբսիդավորման չափը նախորդ տարվա օրինակով հասել է 7 միլիարդ դրամի։ Գումարը գնալով աճում է, որովհետև քաղաքն անընդհատ համալրում եւ բերում է նոր շարժակազմ։ Սուրեն Գրիգորյանի խոսքով նոր որակը ենթադրում է ավելի շատ ծախսեր եւ անգամ այս նախագծի ընդունման դեպքում սուբսիդավորումը շարունակվելու է։ Եթե մենք չենք ուզում 10 տարի հետո, այսօր մեզ համար շատ լավ է, շատ ուրախալի է, որ մենք ունենք նոր շարժակազմ, շարունակաբար այն համալրում ենք, բայց եթե մենք չենք ուզում 10 տարի հետո կանգնենք նույն կոտրված դաշտակի առաջ, որ նորից չհասկանանք, որտեղից պետքա գումար հայթայթենք, նույնպես նորից այլ ոլորտներից անհամաչափ կտրենք եւ ուղենք նոր շարժակազմերի ձեռբերմանը, մենք պետքա ունենանք նոր համակարգ։ Համակարգի ներդրումը փոխկապակցվում է 171 նոր ավտոբուսների Երևան ժամանելու հետ, որը նախատեսվում է սեպտեմբերին։ Նախագիծը ենթադրում է մի քանի տոմսային փաթեթներ՝ ամսական, եռամսյակային, տարեկան, նաև 70 ռոպեի տոմս մեկօրյա, մեկ շաբաթյա։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն էլ կարծում է, որ տրանսպորտի միասնական տոմսային համակարգի ներդրման դեպքում կարող են հասնել ինքնաֆինանսավորման։ Այս թեմայի շուրջ մենք դեպատ ունենք ներսում։ Իհարկե պարոն Գրիգորյանը կարծում է, որ մենք շարունակելու ենք սուբսիդավորել։ Ես այդպես չեմ կարծում։ Ես կարծում եմ էֆեկտիվ կառավարման դեպքում եւ էֆեկտիվ գործարկման դեպքում մենք կկարողանանք նվազագույնը ինքնաֆինանսավորման հասնել, նվազագույնը այս նոր համակարգով։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանը նաև տեղեկացրեց, որ Երևանը ձեռք կբերի եւս 200 հատ 8.5 մետրանոց ավտոբուս եւ 250 հատ 18 մետրանոց էլեկտրական ավտոբուս։ Այս փուլում այս տարի մենք իրականացնելու ենք 208.5 մետրանոց ավտոբուսների գնումը եւ ունենալու ենք նոր ավտոբուսային գծեր եւ դրանից հետո միայն մենք արդեն անցնելու ենք 250-18 մետրանոցների գնման գործընթացին։ Ըստ նրա, չնայած այն հանգամանքին, որ էլեկտրական ավտոբուսների ծախսն անգամներով պակաս է գազից, բենզինից կամ դիզելից, այնուամենայնիվ դրանք քաղաքապետի խոսքով իրենց նախնական գնով ավելի թանկ են, բայց հիմնական նպատակը լինելու է 10 տարի հետո ամբողջապես կանաչ տրանսպորտ ունենալը։ Փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանն էլ հավելեց. Մենք պետք է բյուջեն տրանսպորտի վրա հատկացվող հաշվարկենք ոչ թե տրամաբանության, որ կներեք այս կենցաղային արտահայտության համար ուղղակի յոլա գնա, այլ որ 10 տարի հետո մենք կրկին նոր շարժակազմի ձեռքբերման առումով, նա ամենապրիմիտիվ հարցն եմ էլի ասում, նորից չկանգնենք այն իրավիճակի առաջ, որի առաջ կանգնեցին նախորդ թիվ քաղաքային իշխանությունները։ Ազգային առաջընթաց խմբակցության ավական ու անդամ Իզաբելա Աբգարյանն էլ ասաց, որ իրենց կուսակցության ղեկավար Հայկ Մարությանի խնդրանքով եկել է մասնակցելու այս նիստին եւ հայտարարելու, որ իրենք դեմ են քվյարկելու նախագծին։ Ավելին, եթե դա տեղի ունենա, ապա կրկին, ինչպես նախկինում, բողոքի ակցիաներ են կազմակերպելու եւ փակելու քաղաքապետարանի մուտքը։ Ի դեպ, Մայր Հայաստանը եւս հայտարարեց, որ պայքարելու է տրանսպորտի ուղևճարի բարձրացման դեմ։ Ի պատասխան Իզաբելա Աբգարյանի հայտարարության, ավական ու անդամ Հայկ Սահակյանն էլ ընկերներին ներկայացրեց վերջինիս Facebook-յան էջից մի ձայնագրություն, որտեղ Հայկ Մարությանը թեմայի վերաբերյալ խոսել է արդեն որպես Երևանի քաղաքապետ։ Այո, ես գտնում եմ, որ ես ինչու եմ դեմ թանկացմանը, որ սա շատ կարևոր հարց է, որովհետև տեղափոխելու իրավունքը ամենակարևոր իրավունքներից է մարդկանց, որ նրանք պետք է ունենան, եւ այն ժամանակ դա լուրջ խնդիր էր առաջացնում։ Բայց եկեք մի բառ, իհարկե կապ չեմ ասում, որ թանկանալու է եւ այլն, բայց շատ զավեշտալի է իրական, որ 2013 թվականից ես դրաման նշեցի 5 տարվա ընթացքում
ամեն ինչի գինը բարձրացել է բացի տրանսպորտի գնից, ամեն ինչի, չկա լուցկու, մյուսի, եւ չի անգամ չի կարակի եւ այլ։ Սա նաեւ ինչ որտեղ զարմանալի է, նաեւ այն ժամանակ օբյեկտիվ էր, որ մենք ասում ենք մի թանկացեք, այս անգամ արդեն ստիզ որ չի թանկանում, դա արդեն օբյեկտիվ չի։ Լուսինե Գրիգորյան, Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ Լուրեր։